Վերջացրեցիք։ Խնդրեմ, պարոն Սուրքիսյան։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, հարգելի նախագահներ, ես առաջի հերթին ուզում եմ խոսել այս ամեն ինչ, ինչ որ այսօր կատարվում է այստեղ, մենք պետք է գնանք 90-ականներ։ Եվ ես ուզում եմ մեր դաշնակցական ընկերները մի պահ ուշադրություն դարձնեն 90-ականների վերջին Լևոն Տեր-Պետրոսյանը ասաց, մենք ինչ հնարավորություններ ունենք, ասաց, որ աշխարհի հզոր դերությունները ասում են, սա է ձեր ճանապարհը, ինչով սա ձեր այն ճանապարհն է, որով կարող եք հասնեք այն հանգրվանին, որը որ դուք ուզում եք, Հայաստանի Հանրապետությունում եղավ հեղաշրջում, ոչ մեկ խորքային չուսումնասիրեց, ինչ է կատարվում, այդ ժամանակ եռանախագահողների երկրների նախագաները ասում էին, անհնար է, եթե սովետական միությունը փլուզվել է եւ այն սահմանները, որոնք որ ՄԱԿ-ի կողմից ընդունվել են, դրանից դուր ցանկացած քառակուսի մետրի համար պատասխան եք տալու, ամբողջ աշխարհը ձեզ չի ներելու։ Այդ ժամանակ դեմ դուրս եկան տարբեր քաղաքական ուժեր, առանց պատկերացնելու, փորձ ունենալով կամ փորձ ունեին, այլ նպատակներ ունեին, դուրս եկան, հեղաշրջում արեցին, դրանից հետո ամբողջ քաղաքական համակարգը զրոյականացվեց, իմիտացիա ստեղծվեց, թե քաղաքական ինստիտուտներ են ստեղծված, տարբեր ինչ-որ տեղերից մարդիկ էին գտնում, բերում քաղաքական կուսակցության անվան տակ, ասում էին, սա մեր քաղաքական համակարգն է։ Այսօր հիշել եմ մի մարդու այդ տարիներին, երբ որ 2000-ականներին ազգային անվտանգության ղեկավարներ, մարդակեր, շորթող, գողցող, ու դա համարվելա հիմա էլ կարծեմ մի քանի պատգամավորների հետ երեկոյան ժամերի հանդիպումա կոնսուլտացիաներ անում, որ չգիտեմ ինչ կարգի, ինքը լավ գիտի, հիմա կլսի կիմանա ինչ եմ ասում, պատգամավորներին ոնց ասում դեմ դուրս գան, այն շենքերը, որոնք որ կառուցել է Երևան քաղաքում, դեռ 2000-ական թվականներին մինչև 5 միլիոն դոլար փող ա ծախսել, բոլորդ լավ գիտեք ինչ կատարվեց, հետո քաղաքական համակարգը վերցվեց մի անձի ձեռքը, մի քիչ կարողանում էին որոշակի փորձ ունեցող քաղաքական ուժեր ընդդիմանալ, ինչ որ ամեն մի X պայից սկսում էին բանակցել, սա եղել է մեր այն իրավիճակը, որը եղել է։ Ինքներդ լավ, շատ լավ գիտեք հոկտեմբերի 27-ի ինչի համար է եղել, որպեսզի հողերի տալը հետաձգեն, լավ գիտեք 2004 թվականին այդ տուրու դմփոցը Բաղրամյան փողոցում ինչի համար եղավ, լավ գիտեք 16 թվականի ՊՊՑ գնդի պատմությունը ինչ եղավ, նորից խնդրում էին, ժամանակ էին ուզում, որպեսզի այդ փաստաթուղթը ստորագրեն մի քիչ ուշ, հիմա հարմար չի, ընտրություններ ա, այդ ընտրությունների քողարկության տակ ժամանակ էին շահում, բայց այդ ընթացքում ինչ էր լինում, հասարակությունը ունեզրկվում էր, մի քանի տասնյակ կամ մի քանի հարյուր մարդիկ հարստանում էին։ Պարոն Գևորգյան, դուք կյանքում բիզնես արել եք, բիզնես չի արել, այսօր մի 100 միլիոն դոլարի տեր ա, մեկը չի արցնում, որտեղից իրան դա, միայն կենտրոնում 57-ած սեփականության իրավունք ունի, ով այդ իրավունքը տվե, մենք 4 եղբայր իմ ծնողի հետ տասնյակ տարիներ չենք քնել, աշխատել ենք, չենք կարողացել ստեղծել, այդ ինձանից խելացի մարդ ա, ինձանից ուժեղ տղա ա, այդ ոնց է այդպես լինում, բոլորը լավ գիտեք երրորդ նախագան 100 միլիոն դոլարից ավել կազինոներում կրվել ա, նույն Բադեն-Բադենում, ուր այդ օրիորդը, երրորդ նախագան եկել ա Հայաստան, պարոն Օհանյանը լավ գիտի, կոշիկներից մեկը մի համար մեծ ա եղել, մյուսը մի համար փոքր ա եղել, ոնց ա եղել Բոթասներով, ոնց եղավ, որ Ֆաբերժե չգիտեմ ինչեր էր, այդ որտեղից, ինչի հաշվին, զենքերի հաշվին, ինչի հաշվին, մեր զինվորների հաշվին, ինչի հաշվին, կրթության հաշվին, ինչի հաշվին, առողջապահության հաշվին, եւ համակարգ չենք ունեցել, լայնամասշտաբ կոռուպցիա ա եղել, լայնամասշտաբ, մի մարդ ա որոշել ով ինչ անի, հիմա եկել եք, ինչն եք պաշտպանում, հիմա ես ասեմ, եկել եմ քաղ պայմանագիր, ինչ եմ տեսել ես մեկ ամսվա մեջ, կազմակերպված, գրագետ, հավասարակշռված, աշխատավարձով ապրող, տարբեր մարդիկ տարբեր լեզուներ գիտեն, շատ լավ կարգապահություն կա ներսում, որը չեմ նկատում ձեր մեջ, ու զարմանում եմ, որտեղ դուք ավանդական
զգուշացումն էլ կա, փորձ ունեցող մարդիկ շատ կան, որոնցի դեպ ես շատ հարգում եմ, տարիներ շարունակ մենք նույն շենքում ենք եղել, ու Արմեն Ռոստոմյանը բավականին մեծ քաղաքական փորձ ունի, շատ մեծ, Արծվիկ Մինասյանը մի քիչ ավելի քիչ։ Հիմա ես ինչ եմ ուզում ձեզ ասել, եկեք բոլորս արդյունավետ աշխատենք, մեկս մյուսին հարգենք, սա այն հարթակը չի, որտեղ որ պետք է ձևով մեզ դրսևորենք։ Մենք ամեն ինչ տեսել ենք 25 տարի, տեսել ենք ՀՀՇ-ի ժամանակները, տեսել ենք դրանից հետո։ Այդ մամուլի գրած դեղին սրա մասին ես են գրեն են գրել, գնացեք ուսումնասիրեք, դրանք շատ դեպքերում հատուկ ղեկավարության կողմից պատվեր տված հոդվածներ են լինում այս կամ այն մարդկանց տարբեր անուններ կպցնելու։ Օլիգարխ գաղափարը մտցրել են, այդպիսի հնարավորություն ունեցող Հայաստանում գործարար չի եղել, այդպիսի հնարավորություն ունեցել են երկրի առաջի դեմքերը, ովքեր մեծ հնարավորություն են ունեցել և քաղաքական համակարգի վրա ճնշում գործադրելու և ուժայիններին ցուցում տալու և տնտեսական կառույցները ոնց ուզեն այնպես օգտվեն այդ տնտեսական կառույցներից։ Այսօր ես քաղաքացիական պայմանագիր ֆրակցիայում ուղղակի ես զարմանում եմ, որ այդքան կարգ ու կանոն կա, երեք գումարման, սա չորրորդն է, որ ես պատգամավոր եմ եղել, ես այդպիսի ֆրակցիա չեմ տեսել։ Եվ ես տեսնում եմ ամեն օր իրենց հետ շփվելուց, մարդիկ մեկը մյուսի նկատմամբ հարգանքով, դուքով են խոսում, կիրթ են, քաղաքական այն խնդիրը, որը դրված է իրենց ղեկավարի կողմից, շատ լավ հարգում են, շատ լավ վիճում են, շատ լավ ընտրություններ են ներսում լինում, թե ով պետք է լինի փոխնախագահ, նախագահ, ինչ ենք ուզում, սերնդափոխություն պետք է լինի, նախկինը պետք է մոռանա։ Ձեզ էլ նոր երիտասարդներ եկեք, խորհուրդ եմ տալիս, ինքնուրույն քաղաքական գործունեություն վարեք, գիտակից, ուսումնասիրեք, գնացեք պատմությունը նայեք, ինչ էր ասում Լևոն Տեր-Պետրոսյանը, հեղաշրջում արեց Վազգեն Սարգսյանը, ես պետք է չտարբերեմ, Վազգեն Սարգսյանը հոգին լուսավորի, բայց ինքը շատ վատ բան արել Հայաստանի նկատմամբ, ուժային համակարգի ինչ գործ ունի, կանգնի քաղաքական ղեկավարությանը, ասի սխալ եք, ով ան նա, բայց նրան ինչ արեցին, քաղաքական ուժերը պաշտպանեցին, երկրում եղավ հեղաշրջում, Վազգեն Սարգսյանի օրոքել եմ, շփվել եմ Վազգեն Սարգսյանի հետ, բոլորի հետ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, բոլորի հետ շփվել եմ, շատ վատ համակարգ են ստեղծել, ստրկացրել էին հասարակությանը, հիմա լավ գիտեք, ժողովրդավարություն կա, հիմա անցնեմ տնտեսությանը, ուրա պարոն Խաչատրյանը, լավ է թվերը չեն նայում, չեն ուսումնասիրում, ինչ է կատարվում Հայաստանում, լավ էստեղ բոլորը նստած է, երևանցի մարդ կա, որ քաղաքում մանեկել եք, տեսել եք այդ օբյեկտներում ինչ է կատարվում, արդեն ռեստորաններ կա, որտեղ որ պետք է մեկ օր առաջ պատվիրես, որ քաղաքում տեսել եք ինչ է կատարվում, հյուրանոցներում գիտեք ինչ է կատարվում, շրջանառություն կա, տեսնում եք, շատ մեծ արտարժութ է գալիս Հայաստան, ու կենտրոնական բանկը միշտ միջամտում է, դեռ չմիջամտեր, մեր արտահանման ծավալները կնվազեր, երեք օր առաջ եմ ճշտել արտահանման հետ կապված, այսպիսի մոտեցում կա, այս տարի 15% անցյալ տարվա նկատմամբ ավել արտահանում կլինի միայն գյուղ մթերքների, ես խոսել եմ այն մարդկանց հետ, ովքեր որ դրանով են զբաղվում, առաջի 4 տարվա մեջ կկրկնապատկվի Հայաստանից արտահանվող ապրանքը, բայց շատ լավ նախագիծ է, շատ լավ ծրագիր է, ծրագրի մեջ լավ գրված է, թե ինչ պետք է անենք, այդ հավելյալ արժեքը մենք պետք է և ինժեներական, և թե գյուղատնտեսական մթերքը, որ ոչ թե պետք է թարմ տեսքով արտահանենք, այլ դա պետք է հավելյալ արժեք ստեղծվի, դա պետք է վերամշակվի, որպեսզի ավելի մեծ գումարներ գա, դա ուղիղ համեմատական է, որ ասեմ պետք է պղինձը, ոչ թե խտանյութը գնա, այլ պետք է Հայաստանում պղինձ ստանան, որը 5 անգամ ավել գին ունի, այդ ժամանակ մեր համախառը ներքին արդյունքը ավելի կբարձրանա։ Ես ուզում եմ ասել ձեզ, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը դինամիկ զարգանում է, դա նկատելի է, դա ազատության շնորհիվ է, դա որ այսօր նախարարները հասանելի են, այսօր գերատեսչության ղեկավարները հասանելի են, կոռուպցիա չկա, ոչ մեկ իր անձի շուրջ չի ամեն ինչ հավաքում, այսօր մեր խնդիրները գալիս է նախկինում, կարծեմ պարոն Զաքարյանը նույնպես ասաց, որ հողակտորները, որոնք որ
շատ ցածր գնով 100 անգամ էժան շուկայական գների ձեռք են բերե, այդ հողակտորները վաճառում են անգամներ թանկ եւ հնարավոր չի լինում որպեսի մարդիկ կարողանան մեծ հողակտորների վրա մեծ գյուղատնտեսական աշխատանք տեն։ Մի վարկյան եւս մի բան պետք է ասեմ, ներողություն եմ խնդրում 10 վարկյան։ Դուք ունեցել եք վարչապետ հանրապետականում, ցե հանրապետականից հա։ Վարչապետը գնալուց առաջ 150 մեգավատ իր երեխային շնորհում է արևային պանելների արտոնագիր 150 մեգավատի հողը տալիս է։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում հազարավոր մարդիկ եկել են ուզում են ներդրում անեն, ասում եք գիտեք ինչ, 5 մեգավատ որ ուզում եք վերցնեք, պետք է 700,000 դոլար վճարեք։ Երբ որ 700,000 դոլար ավել վճարում է, դա նշանակում է, եթե նախկինում պետք է 6 տարում հետ գար իրենց ներդրած գումարը բանկից վերցված, հիմա պետք է 8 տարում, 9 տարում հետ գա։ Շնորհակալություն, Հայաստանը զարգանալու է, մենք էլ ձեզ հետ աշխատելու ենք, շատ մեծ արդյունք ենք ստանալու, շնորհակալություն։ Շնորհակալություն։